ԽՍՀՄ-ը Իրանի հետ սահման է ունեցել ոչ միայն Մեղրի, այլև նաև Երեսխավանի հատվածում, Վարդան Ոսկանյան, Երկիր ԿՏՄ-ը գրում է։ Հետաքրքրական է, որ 1928 թվականի ԽՍՀՄ ատլասում Հայաստանի տարածքը մոտ 1500 քառակուսի կիլոմետրով ավելի էր, իսկ Ադրբեջանինը գրեթե նույնքանով պակաս, քան Խորհրդային Միության փլուզման ժամանակաշրջանում։ Այս մասին գրել է ԵՊՀ-ի Իրանագիտության ամբիոնի վարիչ իրանագետ Վարդան Ոսկանյանը։ Այսինքն միայն 1928-ից 1991 թվականների ընթացքում Հայաստանից փոկել են մոտավորապես ներկայիս Վայոց ձորի մարզի հետ համեմատելի տարածք։ Ի դեպ, ուշագրավ է նաև այն, որ քարտեզի կազմման շրջանում ԽՍՀՄ-ը Իրանի հետ սահման է ունեցել ոչ միայն Մեղրի, այլ նաև Երեսխավանի հատվածում, գրել է իրանագետը։